Վերջին տեղեկությունները քիչ առաջ ներկայացրեց Արցախի նախագահը։ Անցած գիշեր ընդհանուր առմամբ պահպանվել է հարաբերական կայուն վիճակը։ Պաշտպանության բանակը շարունակում է փայլուն եւ արհեստավարժ կերպով կատարել իր առջև դրված մարտական խնդիրը։ Պատերազմական իրավիճակին հատուկ պայմաններում արդյունավետ են գործում նաեւ պետական կառավարման բոլոր օղակները, թե թիկունքում, թե առաջնագծում բոլորը քաջ գիտակցում են իրենց անելիքը։ Ամեն ինչ գտնվում է իմ անմիջական ու լիարժեք վերահսկողության ու համակարգման ներքո։ Հաղթանակը մերն է լինելու, վստահ եղեք, գրել է Արայիկ Հարությունյանը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում մարտական գործողություններն անհապաղ դադարեցնելու վերաբերյալ միջազգային հանրության բազմաթիվ կոչերից հետո գիշերը սահմանին համեմատաբար հանգիստ է եղել, գրել է Պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Նա նաև ընդգծել է հետագա սրացումների դեպքում ամբողջ պատասխանատվությունը կրելու է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Հայաստանը մոտ 40 միլիարդ դրամով կավելացնի ռազմական ծախսերը։ Ազգային ժողովը նախորդ նախագծերը սպառելուց հետո արտահերթ նիստ է հրավիրելու քննարկելու պետական բյուջեի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը։ Բյուջեի ծախսը ռազմական դրության պատճառով ավելացնելու փաթեթը խորհրդարանում քվեարկության կդրվի այսօր։ Միասնական տեղեկատվական կենտրոնի Գորիսի շտաբում մեկնարկում է Հայաստանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի ասուլիսը։ Առաջարկում է միանալ տեղեկատվական շտաբ։ Հարգելի հայրենակիցներ, հայկական միասնական տեղեկատվական կենտրոնի Գորիսի շտաբը մեկնարկում է իր աշխատանքները։ Մենք այսուհետ այստեղից պարբերաբար ուղիղ եթեր ենք դուրս գալու ներկայացնելու ձեզ առկա իրավիճակը։ Այսօր մեր առաջին բանախոսն է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Արսեն Թորոսյան, ով իր մասով կներկայացնի առկա իրավիճակը։ Խնդրեմ, պարոն Թորոսյան։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների արդյունքում մենք ունենք սրված ռազմական իրավիճակ Արցախի հանրապետության տարածքում։ As we know, as a result of aggressive offensive by the Azeris, we have the tense military situation in Artsakh. Որի պատճառով մենք ունենք բազմաթիվ վիրավորներ, ինչպես նաև զոհեր, թե ռազմական անձնակազմի շրջանում եւ թե հատկապես ինչը դատապարտելի է քաղաքացիական բնակչության շրջանում։ As a result of which we have sustained casualties and losses both within the military personnel as well as in particular which is to be adamantly condemned among the civilian population. Ես ինքս ուշ երեկոյան եմ վերադարձել Ստեփանակերտից եւ դա իմ երրորդ այցն էր առաջի օրվանից եւ ուզում եմ նաեւ համեմատել առաջի օրերի եւ վերջի օրերի իրավիճակը։ Իրավիճակը այնպիսին է, որ Ստեփանակերտը գտնվում էր ամբողջությամբ ռմբակոծության տակ։ I returned late last night from Stepanakert myself. That was my third visit, and I'm in a position to make comparisons between the first and this most recent situation. And I can report to you that Stepanakert was fully and completely under heavy rocket and artillery shelling. Եվ որևէ տարբերություն չկար այդ հրթիռների, թիրախների առումով, դրանք թե քաղաքում գտնվող միգուցե ռազմական օբյեկտներն են եւ թե քաղաքացիական, հատկապես ենթակառուցվածքային, ինչը փաստացի խափանում է քաղաքացիական բնակչության բնականոն կյանքը։ And I can report to you that the targeting was absolutely indiscriminate, making no distinction between perhaps military and civilian targets. That includes civilian infrastructure, which makes it very difficult to organize any work with the population, including perhaps evacuation or any other services. Եվ հատկապես ես կարող եմ խոսել բժշկական ծառայության առումով, երբ ամբողջությամբ մոբիլիզացված Արցախի բժշկական համայնքը, ինչպես նաև Հայաստանից նրանց օգնության մեկնած մեր գործընկերները
փաստացի երբեմն զրկված են լինում կարիքի մեջ գտնվող մարդկանց օգնություն ցույց տալիս, որովհետև Ստեփանակերտը կամ այլ քաղաքները գտնվում են օդային տագնապի եւ ռմբակոծության տակ եւ նույնիսկ շտապօգնության մեքենաները չեն կարողանում օգնության հասնել այն քաղաքացիներին, որոնք դրա կարիքը ունեն։ I'm responsible for the medical situation, and I can tell you that the entire medical professional staff has been mobilized to assist and extend help to those in need of it most. And the intervention, the shelling by the Azeris preclude more often than not the work of the medical staff and the traffic of the ambulances that are responding to the emergencies most of the time because of the air alerts. Ավելին ասեմ, ինքս եմ ականատես եղել Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոցին շատ մոտ, այնքան մոտ, որ հիվանդանոցը պարզապես դղրդաց հրթիռային հարվածին, որը մեծ հավանականությամբ կարող է նաև հարվածել հենց հիվանդանոցին եւ ոչ թե դրա մոտ եւ այնպեսի I'm witness firsthand to a shell falling in extreme proximity with the Republican Hospital of Stepanakert, actually missing it by a hair's width. Եվ կա մեր բժշկական անձնակազմի մոտ այնպիսի տպավորություն, տեսնելով Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության մտադրությունները, որ չի բացառվում, որ լինի ուղիղ հարված նաև բժշկական ենթակառուցվածքին, ինչը նույնիսկ կարելի է համարել որպես պատերազմական հանցագործություն խաղաղ բնակչության նկատմամբ։ There is a prevailing perception among our medical staff that the military political leadership of Azerbaijan will not refrain from directly hitting medical infrastructure, which is would directly may be qualified as a crime of war. Ամբողջ Ստեփանակերտը նման բեկորների մեջ է այս պահին, արգելված զինատեսակներով, հարվածվում է, ասեցի արդեն, գրեթե ամեն ինչ եւ նույնիսկ երբ որ մեքենայով փորձում ես տեղափոխվել, ականատես ես լինում նման իրավիճակի, այսինքն քանդված բնակելի շենքեր, հողին հավասարացված երբեմն տարբեր ենթակառուցվածքային օբյեկտներ, ինչը կրկին համարում ենք անթույլատրելի հատկապես նման արգելված զինատեսակների օգտագործումը։ All of the territory of Stepanakert is scattered with fragments of ordinances like the ones I demonstrated to you, and that includes also ammunition which is banned by international treaties, that is prohibited to be used even in war. There are many civilian buildings, residential buildings that have been hit hard, and there is rubble all over. There are civilian infrastructures raised to the ground, which makes it almost impossible to bring help to where it's needed most. Եվ վերջում ավելացնեմ ամփոփելով խոսքս, որ չնայած այս ամենին մենք մեր հայրենակիցների կողքին ուժեղ կանգնած ենք, ամբողջ բժշկական հանրույթը Հայաստանի եւ Արցախի իր գրեթե մյուս ոչ այդքան կարևոր գործերը թողած զբաղվում է մեր վիրավորների բուժմամբ եւ տարհանմամբ եւ Գորիսը ենթադրում եմ արդեն տեղեկացվել եք նաեւ ամենահիմնական տարանցիկ կետն է այդ գործի մեջ եւ մենք մինչեւ վերջ պայքարելու ենք եւ հաղթելու ենք։ In conclusion, I would like to inform you that notwithstanding this irresponsible offensive, the entire medical community of Armenia and Artsakh are consolidated around the task, setting aside perhaps every other business of tending to the wounded, helping with the evacuation. You may already know that Goriz has become a transit hub for the casualties, and we are investing every capacity in facilitating this. And to end my intervention, I would like to reaffirm that we shall definitely persevere and win this war. Thank you for your attention.
Շատ բարի գործընկերներ, այժմ պարոն նախարարին կարող եք ուղղել ձեր հարցերը, դուք այդ հնարավորությունն ունեք։ Questions are welcome. Please. Mr. Zavchernov from Associated Press. How many civilians injured? Are there any numbers injured, dead? I would like some specifics. Thank you. Yesterday, you may aware, Երեք մարդու իրավունքների պաշտպանի Արցախի հանրապետության հրապարակեց քաղաքացիական բնակության շրջանում զոհերի եւ վիրավորների թիվը։ Ես հիմա իհարկե թղթով ձեռքից տակ չունեմ, բայց եթե չեմ սխալվում, քանի որ ինքս եմ խոսել նրա հետ եւ քննարկել այդ հարցերը հենց Ստեփանակերտում, երեկվա դրությամբ կար 19 զոհ քաղաքացիական բնակության շրջանում եւ 80 վիրավոր, որը կրկնում եմ Ադրբեջանի տարբերություն, այսինքն քաղաքացիական ենթակառուցվածքների եւ շենքերի վրա հարձակման արդյունք է։ Մենք իհարկե զբաղվում ենք նաեւ այդ քաղաքացիների բուժմամբ եւ տարհանմամբ եւ շարունակելու ենք դա անել։ Եվ ես կրկին անթույլատրելի եմ համարում նման վարքագիծը։ Yesterday, the Ombudsman of the Republic of Artsakh has published that information. I do not have the numbers at hand, but I discussed that with him last night. And if I'm not mistaken, as of last night, the casualties included 19 civilians lost their lives and 18 more were wounded. And I have to reiterate that this is a result of the indiscriminate offensive by Azeris attacking civilian residential buildings and civilian infrastructure. Of course, we're doing everything we can. We will tend and treat the wounded and organize the evacuation ASAP. Arthur? Կենտրոն հեռուստաընկերություն Արթուր Հակոբյան, պարոն Թորոսյան, երկու հարց ունեմ, մեկը ոլորտի վերաբերող, քանի որ ասացիք արգելվող զենքեր են կիրառում, ոչ որ կա տարբեր դրամաչափի հրթիռներ, մասնավորապես ինչպիսի վիրավորվածություններ լինում, այսինքն ինչ աստիճանի վնասվածքներ են ստանում, ունենք անհրաժեշտ հագեցվածությունը սարքավորումների, մասնագետների, տեղ հիվանդանոցներում եւ արյան խնդիր արդյոք ունենք թե ոչ այսօր։ Did you mention that they're using prohibited ammunition and ordnance? Can you specify what the kind of injuries caused by this kind of ammunition? And a follow-up question, whether we have enough equipment and enough of stuff in the blood bank to be able to cover all the needs? Ընդհանուր առումով ասեմ, պատերազմի ժամանակ ստացված, այսինքն այս պատերազմի կամ այս սրացման ժամանակ ստացված վիրավորումների բնույթը զենքերի տեսակներին չեմ կարող մանրամասն անդրադառնալ, որտեղ զուտ մասնագիտորեն շատ չեմ տիրապետում, մեր գոլեգաները պաշտպանության նախարարությունից հավանաբար ավելի լավ կանդրադառնան դրան, բայց վիրավորումների ճնշող մեծամասնությունը 100%-ին ձգտող, կարելի այսպես ասել, ականապայթյունային վիրավորումներ են, ոչ հրազենային, որովհետև փաստացի այս պատերազմը այնպես է ստացվել, որ օդային կամ հրետանային կամ թռչող անօդաչու սարքերով պատերազմ է եւ մեր վիրավորների, ասացի, ճնշող մեծամասնությունը ականապայթյունային են, մարմնի մեջ բազմաթիվ բեկորներով եւ հենց այդ բեկորներն են կամ պայթյունի ուղիղ ուժը, որ առաջացնում են վիրավորումը կամ դժբախտաբար նաև մահը։ My colleagues at the MOD medical service are better placed to specify the relation between the kind of armament used and the injuries sustained, but I can tell you that almost 100% of the wounds are caused by the explosions rather than being firearm wounds, and that reflects the nature of the offensive, which uses UAVs, heavy artillery and rocket shelling, as well as air attacks. So basically most of the injuries are fragments that are stuck in the tissues, and either unfortunately deaths caused by the direct impact of the explosions or the fragments that have caused major damage.
Եվ վերադառնալով ձեր հարցի երկրորդ մասին, այո, Արցախի Հանրապետության թե քաղաքացիական եւ թե ռազմական բժշկական հաստատությունները ապահոված են բոլոր անհրաժեշտ դեղորայքային պարագաներով, դեղորայքով, պարագաներով եւ բժշկական սարքավորումներով, ինչպես նաեւ արյան պաշարներով Եվ ինչպես իմ բացման խոսքում նշեցի, մեր համար մեկ խնդիրը հիմա լինելով դա, ամբողջ ուշադրությունը թե իմ անձնապես, որտեղ տեսնում եք ես էլ կարելի ասել բոլոր գործերը թողած սրանով եմ զբաղվում, եւ թե նախարարության մեր եւ Արցախի, ինչպես նաեւ ընդհանրապես բժշկական հանրույթի սա է, մատակարարումները արվում են անխափան, այդ բոլոր իմ նշած նյութերի պարագաների, ինչպես նաև անձնակազմի բժշկական, որոնք որ իրենք են նույնիսկ մեզ խնդրում, որպեսզի գնան եւ օգնեն իրենց Արցախի գոլեգաներին, մենք երբեմն նույնիսկ մերժում ենք, որպեսզի այդ ամենը կանոնակարգված արվի եւ ամենօրյա ռեժիմով զբաղվում ենք դրանով, ինչպես նաև կատարում ենք օպերատիվ կառավարում, երբ որ հասկանում ենք, որ մի կետում այդ պահին օպերատիվ իրավիճակով դրդված անհրաժեշտ է լինում ուժերի կենտրոնացում եւ մեկ ուրիշ տեղ ավելի հանգիստ է, արագ տեղափոխումները կատարվում են Արցախի մեջ մի բժշկական հիմնարկից մեկ այլ, դա վերաբերում է ոչ միայն անձնակազմին, այլ ամեն ինչին, ինչպես նաեւ Հայաստանից Արցախ։ As for the second part of your question, yes, all of the civilian and military medical facilities are fully stocked with all the pharmaceuticals, the equipment, utensils that are required to cover the needs of the situation, and that includes also the blood banks that are well stocked. Like I said, the number one concern of both me personally and the MOH, whether in Armenia and Artsakh, is setting aside every other concern to focus on the issues at hand. I can assure you that we have uninterrupted the supplies of material and personnel to the medical institutions wherever needed. We even have a lineup of volunteer medical personnel that would like to be moved to closer to the front line to be of help where it's most needed. To the extent that we even have to turn down some of those applications, we want to make the process as orderly and organized as possible. We also do operational management. That means transfers of personnel and staff as required to those segments where the need becomes more apparent. All of these issues are handled in a professional and fast way. Երկրորդ հարցը, որ ասացի, որը ոլորտին չի վերաբերում, պարոն Թորոսյան, որպես Հայաստանի Հանրապետության կառավարության եւ իշխող կուսակցության ներկայացուցիչ, կարևոր է այսօր ունենք այդ հնարավորությունը ձեզ հարցուղելու, դուք ինչպես եք տեսնում հակամարտության լուծումը։ Բազմիցս շնորհակալություն, բազմիցս նշվել է, որ ընդհանրապես Ղարաբաղյան հակամարտության լուծումը պետք է լինի միայն խաղաղ բանակցությունների մեջով եւ մեր իշխանությունները բազմիցս դրա մասին ասել են եւ բազմիցս նաեւ նշվել է, որ Ղարաբաղյան հակամարտության լուծման փորձը ռազմական ճանապարհով իր մեջ պարունակում է տարածաշրջանային եւ նաեւ գլոբալ անվտանգությունը խարխլելու մեծ պոտենցիալ եւ դրանով պայմանավորված ես վստահ եմ, որ տարածաշրջանային աշխարհաքաղաքական կենտրոնները, մեր ռազմավարական գործընկերը Ռուսաստանի Դաշնությունը, որպես ռազմավարական գործընկեր եւ ինչպես նաեւ ԵԱՀԿ Մինսկի համանախագահող երկիր, ինչպես նաեւ մյուս համանախագահները Ֆրանսիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, մեզնից քիչ չէ, որ շահագրգռված են այստեղ կայուն իրավիճակ ունենալու մեջ եւ անում են ամեն ինչ, որպեսզի այդ իրավիճակը ստանան։ Հետեւաբար կարծում եմ, որ լուծումը միայն դա է, առնվազն նաև այս սրացման դադարեցման առումով, ինչպես նաև երկարատև լուծման առումով վստահ եմ, որ նրանք ներդնելով իրենց ջանքերը, ինչպես նաև տեսնելով մեր կողմից, այսպես ասած, տրամադրվածությունը, մեր բանակի ուժը հասնելու են բարենպաստ լուծման մեր համար։ The question was, as a member of the cabinet, what's your take on the prospect of settlement? And the answer is that the only
prospect for the settlement that we see is through peaceful negotiations. That has been reiterated many times by this government. We consider that no military attempt to resolve it has any chances of success. On the opposite, the military attempts to resolve the issue may result in grossly undermining regional and even global security. We are closely cooperating with geopolitical power centers that include our strategic ally, the Russian Federation, as well as the co-chairs of the Minsk Group, France, the US, and Russia. And we will not settle for anything less than a peaceful resolution. I know and I hope that seeing the resolve and the determination of our nation and our army, the adversary will realize this too eventually. Simon Ostrovsky, PBS NewsHour. I have two questions. I realize you might not have exact figures because you're the health minister, but do you know what casualties are among soldiers of both Armenia and Karabakh since the start of this war? And also, can you confirm that the Russian Prime Minister visited Armenia yesterday? And if so, do you know what the results of any talks that he held were? Ես իհարկե տիրապետում եմ ամբողջ իրավիճակին, թե թվային եւ թե բովանդակային, սակայն կարծում եմ, որ զինվորների վիրավորումների եւ զոհերի մասին ինֆորմացիան պատշաճ ներկայացվում է ըստ անհրաժեշտության պաշտպանության նախարարության կողմից եւ մեր խնդիրը ոչ միայն թվերին հետևելն է, այլ բոլոր վիրավոր զինվորներին անհրաժեշտ բժշկական օգնության ցուցաբերումը, որը պատշաճ access to the figures you referred to as well as the substance of the issue, but I think it's more appropriate and the MOD ex officio publishes whatever it is necessary. So I will refrain from specifying figures at this point. Եվ մասը, որ մենք պարզապես խնդիրը ամեն ինչ լուծում ենք, կազմակերպում ենք այդ մասը։ And the MOH is doing, as I mentioned, everything within its powers and even more to address, and we consider it our mission to treat the casualties and the wounded. Իրականում Ռուսաստանի վարչապետը դեռ չի այցելել Հայաստանի Հանրապետություն, պարզապես նախատեսված հանդիպում կա ամսի 8-ից 9 ԵԱՏՄ միջկառավարական հանձնաժողովի, որը շատ վաղուց պլանավորված է եղել եւ այցը նախատեսված է, թե չեմ սխալվում, ամսի 8-ի երեկոյան եւ միջոցառումները սկսվում են 9-ի առավոտյան, մենք ինքներս էլ ունենք հանդիպումներ եւ օրակարգային հարցեր եւ հետեւաբար հանդիպումից հետո միգուցե ճիշտ կլինի այդ հարցը ուղղել արդեն վարչապետի աշխատակազմին։ The visit you referred to has not taken place yet. I assume you are talking about the Eurasian Economic Unit Summit that is to take place between the 8th and the 9th of October this year in Yerevan. The substantive meetings will commence early morning on the 9th, and I believe later that afternoon you will be able to address relevant questions to the staff of the cabinet. Եվ մոռացա ասել, որ սա նախապես պլանավորված եւ այս իրավիճակի հետ կապ This is not in response to the situation, it has been planned way back. Javier Espinosa from El Mundo of Spain. Two questions. First, did you see by yourself cluster ammunition on the streets of Stepanakert? And the second, since last night and this morning it seems to be quiet in Stepanakert, no shelling, that's a mere coincidence or it's related to some kind of negotiation? Because we heard also in the media a lot of rumors about an offer of ceasefire. I don't know if it's true or not. Առաջին մասով պատասխանեմ, որ ես չլինելով ռազմական փորձագետ եւ զինատեսակների մեջ շատ խորը չհասկանալով հենվում եմ իմ գործընկերների տեսակետի վրա, ես ինքս տեսել եմ քանդված եւ ավերված շենքեր եւ շինություններ, եւ եթե նույնիսկ մի պահ ենթադրենք, որ օրինակ դրանք վնասը պատճառվել է ոչ արգելված զինատեսակներով,
ինչի մասին շատ է խոսվում, որ դրանք արգելված զինատեսակներով են կատարվել, դա կրկին անընդունելի է, իսկ արգելված թե ոչ արգելված զինատեսակների մասով կարծում եմ պաշտպանական մեր գործընկերները պաշտպանության գերատեսչությունից մանրամասները ներկայացնում են թե ֆոտո, վիդեո ապացույցների եւ թե կոնկրետ դեպքերով, կարծում եմ ճիշտ կլինի առիթի դեպքում ավելի մանրամասներ նրանցից իմանալ, թարգմանեք ես Like I said, not being a military expert, I'm not well versed in being able to make the distinction between types of arms and ammunition, and I do not pretend to be able to tell the difference. But I rely 100% on the input by my colleagues who are knowledgeable in those matters. And they assure me that, yes, that is the case. But let's for a moment imagine hypothetically that the destruction we see in Stepanakert is caused by non-prohibited arms and ammunition. Would that make any difference when you're killing innocent civilians? That would still be unacceptable, whether it's the damages caused by prohibited or allowed arms. Therefore, apart from that, the evidence you are asking about is amply available with our military colleagues who are ready to share it, whether it's photographic material, photographs, or AV footage. Case by case, that is available. You just have to ask where it belongs. Եվ երկրորդ մասով մեր տեղեկատվությամբ առավոտյան կրկին ռմբակոծությունները վերսկսել են եւ օդային տագնապները տրվել են Ստեփանակերտի տարածքում եւ մենք առնվազն բժշկական մասով, այդ բժշկական ծառայությունները ապահովելու մասով, բնակչության անվտանգության մասով որևէ տարբերություն չենք տեսնում երեկվա եւ այսօրվա միջեւ. As for the second part of your question, for your information, the air alert and the shelling from the air has resumed early this morning, and at least in as much as it pertains to providing medical services, we do not see so far any difference in the situation. Եվ պարզապես մի կտորել ավելացնեմ, Եվ նորից եմ կրկնում, այստեղ շատ կարևոր է ծառայությունների անխափան աշխատումը քաղաքացիական բնակչության համար, որը պարզապես գրեթե անհնար է դառնում նման ռմբակոծությունների արդյունքում, ես որպես օրինակ բերեմ, ամբողջ օրը գրեթե տարբեր թաքստոցներում լինելով, ես ինքս վերջում արդեն հասկանալով, որ միգուցե օդային տագնապը այդպես էլ չավարտի, ես պետք է տեղաշարժվեմ, ստիպված եմ եղել նույնիսկ տեղաշարժվել օդային տագնապի պայմաններում, վտանգելով թե իմ, թե գործընկերների կյանքը։ Նույնը տեղի է ունենում բոլոր ծառայությունների, որոնք պետք է ապահովեն կենսական ծառայությունների աշխատանքը եւ նշում եմ հատկապես բժշկական, երբ որ օրինակ շտապօգնության մեքենան կարիքավոր մարդու, իդեպ ոչ միայն վիրավոր, օրինակ սրտամկանի ինֆարկտով, որովհետև քաղաքացիական բնակչության այլ բժշկական խնդիրները չեն վերանում պատերազմի ժամանակ, տեղափոխում է այդ քաղաքացուն հիվանդանոց կամ հիվանդանոցից մեկ այլ հիվանդանոց եւ կարող է հարված ստանալ բալիստիկ հրթիռից, հրետանուց կամ նույնիսկ թռչող օդային օբյեկտներից, անօդաչուներից, զինվոր ռազմական, որոնք որ հարվածում են, ինչը կրկին ասում եմ անթույլատրելի է եւ դատապարտելի։ Like I said, and I have to repeat that in situations like this, being able to provide uninterrupted services to the civilian population is a predominant issue, and which is disrupted, if not made altogether possible by the constant shelling. And I can illustrate it with my own example. I have spent most of last evening in shelter. But then again, realizing that the air alert is not going to be removed anytime soon, I have to come out even under the conditions of the shelling, exposing myself and my colleagues to imminent danger. And that is, like I said, disrupting the delivery of essential and vital services to the civilian population. I have to emphasize, for example, we're not talking only military casualties of the conflict, we're talking regular people who need urgent assistance, like an old senior citizen who just had a heart attack and
was being moved in an ambulance transferred from one location to the other. And the vehicle was targeted indiscriminately, both by rocket artillery and UAV fire, notwithstanding the clear markings of this being an ambulance. So this is clearly unacceptable and needs to be strongly condemned. Ռադիկան Նաիրան Ալբանյան, պարոն Թորոսյան, հասկանալի է, որ վիրավորների մասին ասում եք պաշտպանության նախարարությունը պետք է ներկայացնի, բայց գոնե տոկոսային օրինակ, քանիսի մոտ կյանքին վտանգ սպառնացող վիրավորումներ են, այդպես գոնե ներկայացրեք եւ շատերը հարազատները չեն կարողանում ինֆորմացիա ստանալ, որտեղ է, կարող եք հուշել նման դեպքերում, եթե գիտեն, որ իրենց զինվորը վիրավորվել է, ինչպես կարող են ինֆորմացիա ստանալ, ինչ կոնտակտներով պետք է զանգեն եւ հոսպիտալի հետ կապված ասեցիք տեղեկություն ունեք, որ այսինքն այդպիսի ուղիղ սպառնալիք կա, որ կարող են հենց հոսպիտալի ուղղությամբ հարվածել, այդ դեպքում, այսպես ասած, այլընտրանքային կամ պլան B ինչ տարբերակ կա, ինչքանով է հոսպիտալը նկուղային հետապաստարանային առումով ապահովված, խնդրում եմ դա ներկայացնել։ The question is, can you give us a rough breakdown of the injuries, like the percentage of those that are life-threatening or not? Second question is, what should where should the relatives and other individuals concerned about their next of kin being wounded address? What are the channels for which they could get meaningful information about their condition and state? Հոսպիտալի վիճակի հետ կապված And about whether there are backup plans about with respect to the hospital and does it have adequate shelter capacity? Like you mentioned, there was a near miss of hit at the hospital. Ես վերջի հարցից սկսեմ պատասխանել, տեսեք, ուրեմն թիրախավորման մասին հստակ ապացուցված ինֆորմացիա մենք իհարկե ես որպես առողջապահության նախարար եւ բժշկական ազնագազմը չունի, մենք պարզապես վերլուծելով հակառակորդի գործողությունները, երբ որ տարբերություն չի դրվում օբյեկտների նշանակության եւ հումանիտար հատկապես նշանակության մեջ, պարզապես կարծում եմ, որ նրանք զերծ չեն մնա միգուցե նաև հիվանդանոցներին հարվածելուց եւ դրանով պայմանավորված մենք ոչ միայն այս պահին, այլև ընդհանրապես միշտ ունենք պահեստային պլաններ ծառայությունները կազմակերպելու համար կոնֆլիկտի զոնայում Արցախի Հանրապետությունում գտնվող բոլոր հիվանդանոցային հաստատությունների համար ես ավելի մանրամասներ չեմ բացի, որպեսզի վտանգի տակ նրանց չդնեմ։ Երկրորդ մասով, ուրեմն վիրավորների մասին տեղեկատվության բացը լրացնելու խնդիրը մենք գիտենք, մենք ինքներս էլ ենք ստանում բազմաթիվ զանգեր եւ հարցումներ, թե բարձելու համար ով որտեղ է գտնվում եւ այդ հարցը կամ այսօր կամ վաղը վերջնականապես կկանոնակարգվի եւ թեժ գիծը, որը հիմա վստահ չեմ համարը որն է լինելու կհայտարարվի դրա մասին, լինելու է թեժ գիծ, որով հնարավոր կլինի պարզել այս կամ այն զինծառայողի գտնվելու վայրը, վիճակը, չնայած ի սկզբանե բոլոր ճանաչված վիրավորները հիմնականում կարողանում են կապ հաստատել իրենց ծնողների հետ, եթե նրանք գիտակցության մեջ են եւ ես ինքս եմ բազմաթիվ մեր զինվորների հետ խոսել տարբեր զինվորական եւ ոչ միայն զինվորական հիվանդանոցներում եւ հարցրել այդ կապի մասին, շատ քիչ դեպքեր են լինում, որ անճանաչելի վիրավորներ են ունենում, քանի որ անգիտակից են լինում սկզբից եւ իրավիճակով պայմանավորված հայտնի չի լինում նրանք որ զորամասից են, անուն ազգանունը եւ այլն, նրանց մասով ճանաչման process-ը մի փոքր այլ է, որով կրկին մենք եւ մեր պաշտպանության նախարարության գործընկերները զբաղվում ենք այդ համակարգի վերջնական տեղում լինելու դեպքում հայտարարություն կտարածի, թե ուր է պետք զանգարել եւ ինչպես է պետք է ամեն ինչ անել։ Ինչ վերաբերում է ձեր առաջի հարցին, ապա կարող եմ ասել, որ իհարկե վիրավորների մեծ մասը միջին եւ թեթև ծանրության են եւ դա այդպես էլ պետք է լինի, այսինքն ոչ միայն այս սրացման ժամանակ, այդ ընդհանրապես այդպես է լինում, ծանր եւ ծայրահեղ վիրավորներ իհարկե ունենք, որոնք կազմելով միգուցե ավելի փոքր տոկոս ընդհանուր վիրավորների թվի մեջ, իհարկե, սակայն պահանջում են առավել ուշադրություն եւ
հենց նրանց է ուղղված բժշկական հաստատությունների եւ անձնակազմի ամենամեծ ուշադրությունը, որպեսզի նրանց կյանքին վտանգ չսպառնա եւ նրանք փրկվեն։ Իսկ թե ինչու է ծանրները եւ ծայրահեղ ծանրները փոքր տոկոս, դա բացատրելի տրամաբանական է, որովհետեւ դժբախտաբար նաեւ ծանր վիրավորումներից մինչեւ բժշկական հաստատություններ հասնելը որոշ ծառայողներ նաեւ մահանում են։ We have analyzed the patterns of the bombing and shelling, and which clearly indicates that there is absolutely no discrimination in targeting, which is why we consider it's not altogether impossible that they will also hit civilian infrastructure, including our hospital. Therefore, I can assure you that we do have backup plans and facilities for the such possible eventualities. As for your second question, we do get a big number of calls and inquiries from relatives and concerned and people about the wounded. And today and early tomorrow, we will set up. This is being addressed as we speak. A hotline where I can't tell you the number at this point, which these individuals may call to get reliable information about the whereabouts and the condition of their wounded relatives. We sometimes, I myself have talked to many military servicemen being treated in the hospitals and inquired about their communication with relatives, and predominant majority of them have no problems of calling and talking to their relatives. There is a problem with some of the wounded servicemen that we are either unconscious or have no IDs and we cannot communicate with them. There are mechanisms to address this, which we are also putting in place. So the solution, we cannot pin down either their names or regiments that they be from, but that we're working on that, and there are solutions to this as well. As for your first question, the predominant majority of the wounded being treated sustained medium and light injuries. Of course, there's a small percentage in proportion of grave injuries and extremely grave wounded. And of course, the attention of the medical personnel is mostly focused on this to save their lives. The reason, among others, as to why their share is so low is that unfortunately they do not always make it to the medical facilities. Բարի գործընկերներ, ժամանակը շատ կարճ է, թույլ տանք մյուսներն էլ հարցեր տան, Russia Today, խնդրեմ։ Максим Альтор, что я в целом хотел спросить про общее количество перевезенных из Нагорного Карабаха в Армению, которые лечатся в больницах здесь. Добавляет ли это дополнительную нагрузку на больницах? И какие еще меры вы предпринимаете для оказания помощи беженцам? Can you give us a total ballpark number of servicemen that were moved or evacuated from Karabakh to Armenia for medical treatment? Just an approximate idea. Военных и военных, и гражданских. That includes both military personnel and civilians. Թարգմանեմ իրան ուսերեն։ Okay, ես հայերեն եմ հապատասխանում։ Ես արդեն անկեղծ ասած անդրադարձա հարցի առաջի մասին, նշելով, որ Պաշտպանության նախարարությունը ըստ անհրաժեշտության հաղորդում է տեղեկատվություն զոհերի եւ վիրավորների մասին, եւ մեր խնդիրը նրանց բուժական process-ը անխափան կազմակերպելն է, եւ այդ տեսակետից Հայաստանի առողջապահական համակարգը հիմա փաստացի բաժանված է 3 հիմնական մասի։ Մեկը դա սովորական առողջապահական համակարգն է, որ խաղաղ ժամանակ աշխատում է, երկրորդը դա COVID-ի դեմ պայքարի առողջապահական համակարգն է, որը դեռ պայքարում է այդ գլոբալ կրկին խնդրի դեմ, հիվանդության դեմ, եւ երրորդը դա վիրավորներին քաղաքացիական եւ զինվորական բուժօգնություն ցույց տվող համակարգն է եւ փաստացի նաեւ ինչով է այս կոնֆլիկտը բեր առողջապահական համակարգի վրա, որ նման պանդեմիայի շրջանում նման սրացում է տեղի ունենում, ագրեսիա բնակչության նկատմամբ
Եվ դա այն դեպքում, երբ բոլոր միջազգային կազմակերպությունները դեռ շատ վաղուց կոչ էին արել բոլոր կողմերին զերծ մնալ որևէ սրացումից, մինչև այս գլոբալ մարտահրավերի դեմ ամբողջ մարդկությունը կպայքարի։ I already covered the first part of the question, that is the MOA deals with the numbers, the MOA deals with taking care of the wounded bodies in our military, which is what we're doing. I can add to this that the entire health system of Armenia now is working along three distinct dimensions. One is maybe described as business as usual, tending to our everyday issues like we did before, dealing with morbidity and treating diseases. The second dimension is working in conditions of the COVID pandemic, which is, as you know, global in nature and doesn't recognize any borders. We have to handle that. The third dimension is dealing with the military and civilian casualties of war, which I also described to you in as much as practicable. But I have to just make a note that this creates an additional burden on the health system because in conditions of pandemic, aggression and escalation of the conflict is absolutely impermissible, and there have been many calls and statements by relevant international organizations and players asking not to revert to violence in the existence of the pandemic, which is something that has been blatantly violated by the Azeri fences. Եվ երկրորդ մասով Հայաստանի Հանրապետություն տեղափոխված ագրեսիայի ենթարկված բոլոր քաղաքացիներին Հայաստանի կառավարությունը տրամադրում է հնարավոր ամենամեծ առողջապահական փաթեթը, դրա համար հատուկ կառավարության որոշում է ընդունվել մի քանի օր առաջ, որով նրանք կարող են օգտվել այն ասեցի կրկին ամենամեծ առողջապահական փաթեթից, որը հնարավոր է Հայաստանի Հանրապետության որոշ այլ քաղաքացիների համար եւ մենք գիտենք, որ այդպիսի օգնությունը արդեն կազմակերպվում է, ինչպես նաեւ մենք կազմակերպել ենք որոշ խոցելի մեր պացիենտների խմբակային տեղափոխումը Հայաստանի Հանրապետություն, դրանք հոգեկան առողջության խնդիրներ ունեցող քաղաքացիներ են, որ հիմա բուժվում են Սևանի հոգեկան առողջության կենտրոնում, դրանք տասնյակից ավել հեմոդիալիզ ստացող մեր քաղաքացիներն են, որոնք փաստացի 2 օրը մեկ հեմոդիալիզ են ստանում եւ տեղափոխվել են կրկին Երևան, որպեսզի այդ ծառայությունը ստանան, այսինքն խաղաղ բնակչության Հայաստան տեղափոխված խաղաղ բնակչության առողջապահական ամբողջ ծառայությունները կրկին հոգետանում Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ I just wanted to add with respect to those the people with injuries evacuated from Artsakh, that a few days ago the cabinet has passed a resolution specifically providing for the biggest possible medical coverage package addressed specifically to these individuals. That is equivalent to the most coverage that any Armenian citizen did get before that. We also addressed the issues of the vulnerable population that was covered by the health service in the past. That is, for example, and we have transferred them en masse to, for example, the people with mental conditions are now all being transferred to the Sevan mental health institution and being treated there. As another example, those who need hemodialysis, about a dozen patients have also been moved to respective countries in Yerevan and continue to receive their treatment there. Like I said, the health infrastructure and the local authorities of Armenia are doing everything within their power and even more to adequately address the situation as it emerges. Բարի գործընկերներ, քանի որ ժամանակը շատացում է եւ հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը ժամը 11-ին եւս ուղիղ եթերում է լինելու։ Ես այժմ ուղեմ պարոն Թորոսյանին Արցանց հարցը որ ուղղվել է, շաբաթ կետեմի մեր գործընկերը հարցում է արդյոք կան բժշկական սարքավորումների կամ տեղորայքի կարիք, որը անհրաժեշտ է ուղարկել արտերկրից։ Նման խնդիր կա թե ոչ պարոն Թորոսյան։ On my question whether there is a shortfall of medical supplies or pharmaceuticals that will have to be covered by shipments from abroad.
Ես կարող եմ նշել, որ որպես անհապաղ լուծման անհրաժեշտ սարքերի կարիք որպես այդպիսին չկա, ինչու, որովհետև մեր ունեցած սարքավորումները, որոնք որ հիվանդանոցներում գործում էին, տեղափոխվում են ըստ անհրաժեշտ վայրի, սակայն հաշվի առնելով գործողությունների տևողությունը, ինչպես նաև բժշկական սարքերի ընթացքում շարքից դուրս գալը, նույնը պարագաների ծախսը եւ դեղերի ծախսը, իհարկե հնարավոր է առաջանա նման անհրաժեշտություն եւ մենք նույնիսկ չսպասելով նման անհրաժեշտության առաջանալը, առաջանցիկ գնումներ ենք կազմակերպում եւ եթե կլինեն անհատներ եւ անձինք կամ կազմակերպություններ, որոնք կուզենան օգնել մեզ այդ հարցում, խնդրում եմ կապվել առողջապահության նախարարություն, որպեսզի այդ աշխատանքը համակարգված լինի եւ եթե նույնիսկ ձեռբերումներ են լինում, դրանք լինեն պետքական սարքավորումներ եւ ոչ թե պարզապես բժշկական սարքավորումների, որպեսզի ուղիղ կարիքները հոգանք, այդ աշխատանքները համակարգված անելը շատ կարևոր է նման իրավիճակում, որպեսզի կրկնում եմ այնպես չստացվի, որ օգնելու փոխարեն խանգարում ենք ինքներս մեզ։ At this point in time, there is no immediate burning need of either pharmaceutical medical equipment. Since we are using the existing capacity and moving around material as required, but considering the possibility of the length of hostilities, there may emerge eventually need to replace some consumables or address the wear and tear of medical equipment, for which purpose we are conducting, as we speak, proactive procurement, and if there would be individual organizations willing to be of help in this matter, I would urge them to contact the Ministry of Health to make the process more organized and coordinated. That is for the whatever medical equipment and material they intend to provide and help with procurement to be exactly that which is needed rather than just conventional stuff. Հարգելի գործընկերներ, ես տեղեկացնեմ, որ հայկական միասնական տեղեկատվական կենտրոնի շտաբը գործելու է օրվա ընթացքում եւ մենք բարբերաբար լինելու ենք ուղիղ եթերում մեր գործընկերներին, որոնք գտնվում են Սյունիքի մարզում, հորդորում եմ միանալ մեզ եւ աշխատանքները շարունակենք միասին։ Շնորհակալություն։ Մենք միացել էինք միասնական տեղեկատվական կենտրոնի շտաբ, որտեղ ավարտվեց Հայաստանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի ասուլիսը։ Պաշտպանության բանակը ևս քիչ առաջ հայտնեց, որ միջազգային հանրության, մասնավորապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հակամարտության կողմերին ուղղված մարտական գործողությունների անհապաղ դադարեցման եւ անվերապահորեն հրադադարի ռեժիմ հաստատելու մասին հայտարարություններից հետո ճակատային գծում իրադրությունը եղել է հարաբերական կայուն լարված։ Պաշտպանության բանակը լիովին տիրապետում է օպերատիվ մարտավարական իրադրությանը եւ պատրաստ է իրադրության ցանկացած զարգացման։ Վերջին տարում զորացրվածներն ակտիվ արձագանքում են վարչապետի կոչին եւ կազմ պատրաստ ներկայացել են կենտրոնական հավաքակայան, հաղթելու ենք, շատ գործեր ունենք, շուտ ավարտենք, որպեսզի հետ գանք, ասում են երիտասարդները։ 1 տարի առաջ եմ ավարտել ծառայությունս, չէի կարողանում գնալ եւ որպես կամավոր եւ որպես պահեստազորային, վարչապետի կոչին հետևելով առանց 1 վայրկյան մտածելու տանից հագնվել եմ ու դուրս եմ եկել։ Հայտարարությունը լսելուց հետո նա ցանկություն կա մեր մի տարի զորացրվածների հետ գոնե մեկնենք ճակատ, էլի։ Էականենա ու մեկնես մարտադաշտ, այնտեղ կատարես խնդիր, որևէ օգուտ տաս հայրենիքին, պետությանը։ 3 որդի ունի ու գնում է կռվի նրա համար, որ վաղը մյուսօր իր որդիները շատ հանգիստ խաղաղ երկնքի տակ ապրեն։ Պաշտպանության բանակը շարունակում է հակառակորդին էական վնաս պատճառել, հրապարակվել է թշնամու տանկի խոցման հերթական տեսանյութը։ Արցախի ազգային ժողովը հայտարարությամբ կոչ է արել աշխարհի երկրների խորհրդարաններին ճանաչել Արցախի հանրապետության անկախությունը որպես ամենաարդյունավետ միջոցը Արցախի խաղաղ բնակչության դեմ իրականացվող ծանր հանցագործությունները կասեցնելու եւ նրանց իրավունքները պաշտպանելու նպատակով։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 4-րդ հեռախոսազրույցն է ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Կողմերը շարունակել են ռազմական գործողություններում տեղի ունեցող զարգացումների քննարկումը։ Նշվել է, որ ռազմական գործողությունները սրացում են ստացել ձեռք բերելով լայնածավալ բնույթ։ Դժբախտաբար այն հանգեցնում է լուրջ կորուստների եւ քաղաքացիական բնակչության զոհերի։ Ռուսական կողմը վերստին ընդգծել է ռազմական գործողությունների շուտափույթ դադարեցման անհրաժեշտությունը։ Թուրքիան միջազգային հանրության ճնշման ներքո պետք է դուրս գա այս հակամարտությունից, Sky News Arabia հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել է Հայաստանի նախագահը։ Արմեն Սարգսյանի խոսքով Թուրքիայի ներգրավվածությունը ավելի է բարդացնում իրողությունը։ Սարգսյանը հիշեցրել է, որ նախկինում երրորդ կողմի ուղղակի ներգրավվածություն չկար։ Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ու Հայաստանի Հանրապետության միջև էին ընթանում բանակցություններ։ Բանակցող կողմերը փորձում էին մեղմել հակամարտությունը, սակայն հիմա այն ավելի մեծ ծավալներ է ընդունել եւ դարձել ավելի խճճված, հատկապես երրորդ կողմի Թուրքիայի ներգրավվածության պարագայում։ Մենք պաշտոնապես լսում ենք, ինչպես է թուրքական կողմը պնդում, թե այնտեղ է իր էթնիկ եղբայրներին աջակցելու համար։ Թուրք էթնիկ եղբայրները Անատոլիայից ձգվում են մինչև Արևելք, Կենտրոնական Ասիա, Մոնղոլիա ու Հյուսիսային Չինաստան։ Արդյոք Թուրքիան պատրաստվում է միջամտել ամեն անգամ, երբ այնտեղ խնդիր առաջանա։ Երբեմն նրանք պնդում են, թե իբր Լեռնային Ղարաբաղում կան Քրդստանի աշխատավորական կուսակցության զինյալներ, ինչը բացարձակ անհեթեթություն է։ Դրա փոխարեն Թուրքիան Ադրբեջանը բերել ոչ թե հարյուրավոր, այլ հազարավոր վարձկաններ, որոնք մեծամասամբ ծայրահեղական ջիհադիստ ահաբեկիչներ են։ Սա մտահոգություն է առաջացնում ոչ միայն Հայաստանում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, այլև վստահ եմ, որ սա անհանգստություն կառաջացնի նաև տարածաշրջանի այլ պետություններում, այդ թվում եւ Ռուսաստանում, Կենտրոնական Ասիայի պետություններում։ Ադրբեջանի թալիշ ակտիվիստները կոչ են արել իրենց հայրենակիցներին չմասնակցել հայերի դեմ բախումներին։ Թալիշները հայտարարությամբ մտահոգություն են հայտնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում լարվածության սրմամբ եւ թալիշներին ռազմաճակատ ուղարկելու Ադրբեջանի կառավարության համակարգված ջանքերի համար։ Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարները համատեղ հայտարարություն են տարածել, նշել ամենավճռական կերպով դատապարտում են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում եւ դրա սահմաններից դուրս բռնության աննախադեպ եւ վտանգավոր էսկալացիան։ Նշվում է, որ վերջին հարձակումները, որոնք ուղղված են եղել նաեւ քաղաքացիական օբյեկտներին, ինչպես նաեւ այդ հարձակումների անհամաչափությունը անընդունելի վտանգ են ներկայացնում տարածաշրջանի կայունության համար։ Հղում անելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարների հոկտեմբերի 1-ի հայտարարությունը նախարարները կողմերին նորից կոչ են անում անհապաղ դադարեցնել կրակը։ Կրակի դադարեցման կոչով է հանդես եկել նաև ՄԱԿ-ը, կառույցը դատապարտել է ուժի գործադրումը եւ անհանգստություն հայտնել զոհերի եւ խաղաղ բնակչության շրջանում կորուստների համար։ The UN Office for the Coordination of Humanitarian Affairs today said ՄԱԿ-ի հումանիտար հարցերի համակարգման գրասենյակը խորապես մտահոգված է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում շփման գծի երկայնքով շարունակվող ռազմական գործողություններով։ Գրասենյակը կոչ է անում անհապաղ դադարեցնել մարտերը։ Մեր գործընկերները մեզ հաղորդում են, որ ռազմական գործողությունների ընթացքում զոհվում են խաղաղ բնակիչներ, կան վիրավորներ, վնասվում են քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Մենք կողմերին կոչ ենք անում հարգել մարդու իրավունքները, ապահովել խաղաղ բնակչության պաշտպանությունը եւ կանխել քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորումը։ Կանադան կասեցնում է Թուրքիայի զենքի մատակարարումը, Twitter-ում հայտնել է Կանադայի արտաքին գործերի նախարարը Ֆրանսուଆ Ֆիլիպ Շամպայնը նշել է, որ արտահանման վերահսկողության խիստ ռեժիմի եւ շարունակվող հետաքննության ֆոնին ինքն այնուամենայնիվ կասեցրել է դեպի Թուրքիա արտահանման համապատասխան թույլտվությունները։ Կանադայի արտգործնախարարը հավելել է, որ Օտտավան կոչ է անում անհապաղ քայլեր ձեռնարկել բռնության կանխարգելման եւ քաղաքացիական բնակչության պաշտպանության ուղղությամբ։ Յուրա Ալավերդյան եւ Դավիթ Գրիգորյան, նրանք այսուհետև մերօրյա հերոսներն են։ Թշնամու տասնյակ տանկերի եւ այլ զրահատեխնիկայի գետնին հավասարեցնելը սահմանի իրենց վստահված հատվածում բեկել է պատերազմի ելքը։ Նրանց սխրանքի մասին այսօր արդեն բոլորն են խոսում։ Այս մուտքը ոնց երրորդ Արցախի նոր հերոսը այս շենքից է։ Յուրա Ալավերդյանը թշնամուին նտանք, մեկ զրահամեքենա է խոցել, արժանացել Արցախի հերոս բարձրագույն կոչմանը։ Լուրը տարածվել է կայծակի արագությամբ։ Ավակ սերժանտ Յուրի Հայտարամի Ալավերդյանին շնորհել Արցախի երրորդ բարձրագույն կոչում ոսկե արծիվ շքանշանը անձամբ կփոխանցել։ Ընտանիքը որդու հերոսացման մասին լուրը իմացել է նախագահ Հարությունյանի հայտարարությունից հեռուստացույցով։ Որ գոռաց վազելով գնացիսն են, յակ ասում եմ ինչ ա եղե, ասա ինձ ինչ ա եղե ու լացում ա։
խփելա, ասում եմ ումա խփել, տանգերին։ Երևանի ինֆորմատիկայի քոլեջի ուսանողը 2 տարի սովորել բանակեզորակոչվել խաղաղությունն ամեն գնով պաշտպանելու համար, կգա կշարունակի ուսումը։ Հեպարտ եմ ուրախ եմ, որ ունեմ այդպիսի տղա, ունեմ այսպիսի զինվոր, որ հայրենիքի համար կռվումով պատրաստ եմ մինչև վերջ։ Պատվոգրերը, շնորհակալագրերն ու մեդալները մի քանի տասնյակ են։ Հրետանավոր Ալավերդյանը փայլել է բոլոր ճակատներում՝ դպրոցում, բուհում, ֆուտբոլում, մրցույթներում, ոչ մի գիրք բաց չի թողել։ Որ ուղարկել եմ պատվով դուրս է եկել իմ երեխան։ Դա համար հպարտանում եմ իրանով։ Ու գիտեի, որ բանակում է նա ամեն ինչ կհաղթահարի։ Ասում ենք ինչ կա, ասում էր ոչ մի բան չկա, խաղաղ է մեր մոտ, ամեն ինչ լավ է, դուք հանգիստ եղեք ու վերջ։ Ու հետո լսենք, որ իմ տղեն արդեն հերոս է։ Հերոսի հոր սպասումն է, բոլոր տղաները հաղթաստուն վերադառնան։ Ռազմաճակատից հերոս զինվորի ձայնը մեկ շաբաթ անց են լսել միայն, շնորհավորել ու բարի ծառայություն մաղթել։ Ծիծաղելով ասեց, պապ ջան, ես հերոս եմ, տեսա, ասի հա։ Հակառակորդին դաժան դաս տված զինվորներից մեկն էլ սարդարապատցի Դավիթ Գրիգորյանն է։ Ադրբեջանական 15 տանկ ու հետևակի մարտական 1 մեքենա է ոչնչացրել ու հերոսացել։ Հպարտ եմ շատ, օր-օրի այսպես ավելանում է այս իմ հպարտությունը, չգիտեմ, երեք ավելի քիչ էր, այսօր մի քիչ ավելի շատանում է օր-օրի։ Ուզում եմ ժամ առաջ վերջանա այս ամեն ինչը, Աստծուց խնդրում եմ ժամ առաջ վերջանա, խաղաղություն լինի, միանշանակ հաղթելու ենք։ Այստեղ եւս հեռուստատեսությամբ են իմացել, որ որդին առաջնագծում է եւ արժանացել է հերոսի կոչման։ Հայրն արտագնա աշխատանքի է։ Դավիթը հաջողություններ շատ է ունեցել։ Այս հաղթանակն անսպասելի էր ծնողների համար։ Դավիթը չի հավատում, անկեղծ ինքն էլ չի հավատում, որ 10, հա, ինքն էլ հպարտ է շատ։ 15 տանկ ստեղծեցին դասարանային։ Ռազմաճակատում Դավիթի հակատանկային փայլուն գործողությունները հիացրել են նրա մանկավարժներին։ Արայիկ Հարությունյանն է խոսում։ Խմբում գրվում է, որ մեր տղան, զանգում եմ ասում եմ, «Ընկեր, ես այամ վեր կացոր ֆիտա գնում ենք քո զինվորի տուն, մենք հաջորդ տուն ենք գնում»։ Կյանքի ու մահվան սահմանագծից ստացվող լուրերի մեջ Դավիթի հերոսացման մասին տեղեկությունը բոլորին է ոգևորել։ Դասղեկ Եսայանն այն լսելուն պես հիշել է դպրոցական դրվագներից մեկը։ Երկրորդ աշխարհամարտին հայերի մասնակցությանը նվիրված սլայդը Դավիթն է հպարտությամբ ներկայացրել պատմության դասին։ Իրոք իրեն մոտ կար հայրենասիրական պահ, բարձր էր։ Ճիշտ է, ինքը մի փոքր չխոսկան էր, ասենք, քիչ էր խոսում, բայց խելացի էր։ Հերոսի դպրոցում վստահ են հայրենիքի պաշտպանության գործին սարդարապատցի Դավիթը զինվորագրվել է երկրորդ սարդարապատին մասնակցելու վճռականությամբ։ Մայա Խաչատրյան, Հայկուշ Ասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան եւ Դավիթ Մաչկալյան, Լուրեր։ Սերժանտ Էդգար Մարկոսյանի ընտանիքը եւս Արցախի նախագահից իմացավ, որտեղ է իրենց որդին սահման գնալու օրվանից մինչև հրամանագրի պահը լուր չունեին։ Նրա անունը հնչեց այն 5 արժանավորների մեջ, որոնք այս օրերին պատմություն են կերտում։ Արդեն Արցախի հերոս բարձրագույն կոչումով Էդգարի մորն է այցելել Ռուզաննա Վարդերեսյանը։ Երևանի 78-րդ դպրոցում առավոտից իրարանցում է, ուրախ են, հպարտ, սպասողական, հուզված, ֆիզկուլտուրայի ու երաժշտության ուսուցիչներն են վազելով ծաղիկներ բերում, ընկեր Սարիբեկյանը շուտով կհասնի, շունչները պահած են սպասում նրան, ահա նա, ընկեր Սարիբեկյանը, դպրոցի համեստ ու հայրենասեր ուսուցիչը, որ լույս աշխարհ է բերել ու դաստիարակել Արցախի հերոսին։ Շնորհավոր հերոսին մայր։ Երեք համացանցը պայթեցրեց լուրը Արցախի նոր մերօրյա հերոսների մասին, որոնք այսօր էլ շարունակում են առաջնագծում հայրենիքի պարտքը տալ։ Անահիտ Սարիբեկյանն Արցախի հերոս Էդգար Մարկոսյանի մայրն է, որի մասին ինչ կատակներ ասես, որ չէին պտտվում։ Տղան տանը չէր ասել, թե որտեղ է, այն էլ Արցախի նախագահը բացահայտեց, անսպասելի հերոսի կոչում շնորհեց։ Ծափերը չէին լռում, արցունքները չէին դադարում, պատերազմի սկզբից մինչև 3 Էդգարի մայրը տղայից ոչ մի լուր չուներ, այդ լուրն էլ նրան ավելի հեռուն էր տարել, ուրեմն ինչ օրեր է ապրել Էդգարը, բայց հիմա դրա ժամանակը չէ, գոլեգաներն, աշակերտները թույլ չեն տալիս տխրել, սա այն դպրոցն է, որտեղ նաև Էդգարն է սովորել։ Էդգարն ընտանիքին ասել էր, որ մարտական պատրաստության են մեկնում, սերժանտն իբր նորակոչիկներին իր փորձն էր փոխանցելու։ Անդադ սպասում էինք լուրին, մինչ այդ ինքը զանգել ասել էր, որ մեզ ապահովության համար անտառում ապաստարան եւ այլն։
տանում են, էվակուացնում են, որ դուք հանգիստ լինեք։ Այսինքն մտածում էի, ասում էի ինքը շատ լուրջ զենքատիրապետում, ոնց կարող է այդպես լինել, որ չգնա։ Ասել էր ապահով տեղում է, պարզվեց ապահով տեղը հրետանու մոտ էր առաջնագծում, Էդգարը Թալիշի ուղղությամբ 10 տանկ է խոցել։ Քիչ հասկանում եմ, որ արդեն ինքը ինձ պարտավորեցրեց, մինչ այդ ես էի իրեն պարտավորեցրել։ Այս դպրոցից սկսած այս կնոջ Տիկին Միրզոյանի դաստիարակությամբ ամեն երկուշաբթի մեր հայրենիք հիմնով սկսվել են մեր դպրոցի դասերը, տանը զինվորական քեռու դասերը, հետո այս դպրոցի։ Այն, որ Էդգարը հերոս կարող էր դառնալ դպրոցում, չէին էլ կասկածում։ Համեստ, աշխատասեր, քաջ, նվիրված բոլորին, Հայաստանի ու Արցախի հերոսների սենյակն ու պաստառները դպրոցում վերջերս էին թարմացրել, վերջին հերոսների լուսանկարներն են փակցրել, փաստորեն շտապել էինք, ասում են։ Որովհետև նոր հերոսներ են ավելացել եւ այդ հերոսների շարքում իր առանձնահատուկ տեղն է ունենալու այլևս մեր դպրոցի սանը, մեր սիրելի աշակերտը Մարկոսյան Էդգարը։ Թիկունքում որևէ մեկը մեր բանակի հաղթանակին չի կասկածում, ասում են ուսուցիչները։ Էդգարի դասղեկը դասերը տղաների սխրանքների մասին պատմություններով է սկսում։ Երբ դաս էի պատմում ցեղասպանության թեմայով, ունեինք դասեր, հանգիստ չէր նստում տեղը, անդադ ասում էր, կրկնում էր, մենք նորից պետք է պատերազմ անենք եւ մեր բոլոր տարածքները պետք է վերցնենք։ Ծնողներին օգնելու համար Էդգարն աշխատել է սկսել դեռ դպրոցական տարիներից, հետո ընդունվել է համալսարանի կիբեռնետիկայի ֆակուլտետն անվճար, ասում են գերազանցիկ ու անվճար հիմունքներով սովորող տղան բոլոր իրավունքներն ու հնարավորություններն ունեցել է, որ թիկունքում ծառայեր հայրենիքին, բայց նման բան լինել չէր կարող։ Կաննեց ասեցին չեք խոսում, ինչ եք խոսում, ես բանակ եմ գնալու, ես պիտի գնամ բանակին մասնագիտությունը, այն մասնագիտությունը, որ ինձ զինվորական գրքույկը իմ անձնագրից առավել պետք է գալու իմ ողջ կյանքում։ Կրթության նախարարությունն այսօր ուսուցչի տոնի կապակցությամբ մեդալներով է պարգևատրում այն կրթական հաստատությունները, որտեղ սովորել են Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի կողմից 3 Արցախի հերոսի կոչման արժանացած զինծառայողները։ Դավիթ Լյովայի Գրիգորյան Արմավիրի մարզի Սարդարապատի հիմնական դպրոց, Էդգար Էդվարդի Մարկոսյան Երևանի 78-րդ հիմնական դպրոց, Յուրա Հայկարամի Ալավերդյան Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջ, Գնդապետ Սերգեյ Սլավիկի Շաքարյան Արցախի Հանրապետության Ղուզե Ճարտարի Արա Ավանեսյանի հիմնական դպրոց, Դավիթ Վանիկի Ղազարյան Վեդու առաջին հիմնական դպրոց։ Էդգարի մայրը հիմա միայն աղոթում է, որ խաղաղ երկնքի տակ որդին ու բոլոր զինծառայողները տուն վերադառնան ու իրենց նման շատ զավակներ ունենան։ Էդգարը դեռ անձնական կյանքով զբաղվելու ժամանակ չի ունեցել։ Տիկին Անահիտն անհամբեր սպասում է, թող շուտ վերադառնա ու իրեն արժանի կեսին գտնի։ Ոչ թե իր նման մեկ, այլ շատ, գոնե 4-5 զավակ ունենա ինքը։ Ռուզաննա Վարդերեսյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Այժմ միանում ենք Արցախի տեղեկատվական շտաբ Ստեփանակերտում մեկնարկում է Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանի ասուլիսը։ Բարելույս սիրելի հայրենակիցներ, Արցախի տեղեկատվական կենտրոնում սկսում ենք ասուլիսների շարքը, այսօր նախատեսում ենք այստեղ հյուրընկալել ազգային ժողովի պատգամավորներին, մի խոսքով բոլոր այն խորհրդարանականներին, ովքեր իրենց խոսքը ունեն հղելու Մար Հայաստանում ապրող, Սփյուռքում եւ Արցախում ապրող մեր հայրենակիցներին, այսօր հյուրընկալել ենք ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանին, ով հաճախ կրկնում է, որ Արցախում զինվոր են բոլոր եւ մենք այսօր կհասկանանք, թե ինչպիսին է այդ զինվորի բարոյական եւ հոգեբանական վիճակը։ Սիրելի հայրենակիցներ, այսօր ես ցանկանում եմ ձեզ հետ կիսվել երկու թեմաների շուրջ, առաջին իշխանափոխությունը Ադրբեջանում եւ երկրորդը Ադրբեջանում բնակվող թալիշ ակտիվիստների հայտարարության մասին։ Բայց միջ այդ թեմաներին անդրադառնալը, ասեմ, որ այս պատերազմը տարբերվում է միջ այդ տեղի ունեցած բոլոր պատերազմներից։ Իհարկե, բոլոր պատերազմներն են ուղեղի պատերազմ է, նրանք ովքեր գրագետ են գործում, նրանք հաղթում են, բայց այս պատերազմը ավելի
ավելի շատ է ընդգծված ճիշտ, գրագետ, ուղղով մտածված պատերազմ վարելու։ Եվ ուզում եմ հավաստիացնել մեր հայրենակիցներին, որ Արցախի Հանրապետության նախագահ Գերագույն գլխավոր հրամանատար Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ այդ պատերազմը իրոք մենք տանում ենք մտածված, որպեսզի ամեն մի քայլ, ամեն մի գործողություն հետևանքով, ամեն մի օպերացիա հետևանքով մենք ունենանք ավելի քիչ կորուստներ։ Հիմա ասեմ, որ Ալիևը պատրաստ էր արկածախնդրության 2016 թվականի ապրիլյան պատերազմին։ Իլխամ Ալիևը նաև գնաց Տաուշյան այդ լոկալ պատերազմին, արկածախնդրության գնաց։ Կարծում եմ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին իրեն Թուրքիայի ռազմաքաղաքական ղեկավարությունը իրեն ստիպել է գնալ այդ արկածախնդրության։ Ինչևէ, իշխանափոխություն Ադրբեջանում ես տեսնում եմ հնարավոր երկու տարբերակները։ Առաջին, Իլխամ Ալիևը իշխանությունը փոխանցում է կնոջը, դուք գիտեք, որ նա փոխնախագահ է, որը այս պահին շատ քիչ հավանական է։ Իմ կարծիքով, որովհետև դրա համար ընտրություններ հասկացնելու համար պետք են խաղաղ պայմաններ, չէ, ընտրական օրենսգիրքը պետք է գործեն ընտրական տեղամասներ, որը պատերազմական իրավիճակում շատ քիչ հավանական է։ Եվ կարծում եմ նաև արդեն Իլխամ Ալիևը չկա իշխանության ղեկին, որովհետև ցանկացած առաջարկ, որը արվում է ԵԱԿ խմբի համանախագահող երկրների կողմից, Ռուսաստանի կողմից կլինի, Ֆրանսիայի կողմից կլինի, Ամերիկա Միացյալ Նահանգներում պարզ է, նրանք պատրաստում են հերթական նախագահական ընտրություններին, միշտ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը նախագահ Իլխամ Ալիևի գլխավորությամբ ասում եմ, որ այդ բանակցություններին պետք է մասնակցեն նաև Թուրքիայի ռազմաքաղաքական ներկայացուցիչները։ Կարծում եմ այն ծրագիրը, որը դրված էր Իլհամ Ալիևի առջև շատ կարճ ժամանակամիջոցում թե ԽՄԷ Ստեփանագերտում կամ Շուշիում միջազգային հանրությունը տեսավ, որ դա ձախողվել է։ Հետևաբար ձախողվել է, նա պիտի հեռանա։ Գուցե արդեն հեռացված է, որովհետև մենք պատերազմը վարում ենք եւ արդեն աշխարհին է հայտնի, որ կառավարվում է Թուրքիայի կողմից եւ թուրքական բարձրաստիճան սպաներ են ներգրաված այս պատերազմում։ Թալիշ ակտիվիստների հայտարարության մասով ասեմ հետևյալը, որ Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը ավելի ազգային փոքրամասնություններին, բնիկ Ադրբեջանի տարածքում ապրողներին, որ մենք հազարամյակներ իրար հետ ապրել ենք, բարեկամներ ենք եղել եւ շատ կապեր ունենք այդ ազգերի հետ եւ դրանց հետ էլ մենք պետք է խաղաղ ապրենք, կասեի, որ ավելի շատ արձագանք է գտել Ռուսաստանի Դաշնությունում ապրող լեզգիների մոտ, թալիշների, թաթերի, քրդերի եւ այլ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների մոտ, իսկ Ադրբեջանում արդեն ակտիվանում է։ Դուք տեղյակ եք, որ լեզգիները իրենց բողոքի ձայնն են բարձրացրել եւ ասել, որ իրենց երեխաներին տանում ենք առաջնագիծ եւ բազմաթիվ զոհեր ունեն։ Վերջերս նմանատիպ հայտարարությամբ նաեւ թալիշ ակտիվիստները հանդես եկան, այս անգամ արդեն դուք գիտեք, որ Ադրբեջանում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը, կասենք, թե ադրբեջանցիները ատելություն են սերմանում թալիշների հանդեպ։ Բայց թալիշները ասում են, մենք դարեր շարունակ ապրել ենք կողք կողքի բոլոր ազգերի հետ, թալիշ ակտիվիստները հայտարարել են, որ մենք ընդհանրապես ոչ միայն տարածաշրջանում, այլ ընդհանրապես ոչ մի թշնամի չունենք եւ մենք ուզում ենք հենց այդ ճանապարհով էլ առաջ գնալ։ Ամեն ինչ հուսադրող է, սիրելի հայրենակիցներ, պատերազմը ունի իր գրված, չգրված օրենքները,
բայց հիմա ես որպես, ասենք, մտավորական, գիտնական եմ ասում ձեզ, եթե պատերազմ թույլ կողմն է խփում մայրաքաղաքին, թույլ կողմն է խփում քաղաքներին, որտեղ ապրում են խաղաղ բնակիչներ եւ զոհվում են խաղաղ բնակիչներ, եւ մենք ոչ թե ստիպված, այլ անպայման տալիս ենք այդ համաչափ հարվածները Ադրբեջանի քաղաքներին, բայց մենք ստիպված ենք դա տալիս։ Այսինքն, որպես մտավորական, անթույլատրելի է ռմբակոծել, իմ կարծիքով, խաղաղ բնակավայրերը, երկու կողմերն էլ ունեն արդեն եւ մենք եւ ադրբեջանցիները հայտարարում են խաղաղ բնակիչների զոհվելի մասով, եթե տղամարդ են, թող գան ճակատի կռվեն առաջնագծում։ Ամեն ինչ լավ է, ամեն ինչ վերահսկվում է եւ ես միանգամայն համոզված եմ նաեւ քաղաքական կայունությունը, որը դրում է եւ Արցախի հանրապետությունում եւ Հայաստանի հանրապետությունում, սա շատ ուրախացնող փաստ է, որովհետեւ այս ճակատում այս պատերազմը հաղթելու, որը մենք անպայման հաղթելու ենք, միայն միասնական Արցախ, Հայաստան, Սփյուռք։ Այսօր Հայաստան աշխարհում կա մեկ կուսակցություն, որը ունի 10 միլիոն բնակչություն։ Դա Հայաստանի ժողովրդի կուսակցությունն է։ Քաղաքական խաղերը դրված է մի կողմ, բոլոր առաջնորդները պետք է կաղնեն տարբեր կուսակցությունների, պետք է հայտարարություններ անեն, սրանք շատ կարևոր է եւ ասեն, որ իրենք պաշտպանում են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության իշխանություններին եւ կանգնեն իշխանությունների կողքը։ Եվ ես համոզված եմ, այդպես էլ կա, այդպես էլ կլինի, որովհետեւ ցանկացած պատերազմի, սա ոչ միայն Արցախի նորօրյա պատմությամբ մեջ եմ դիտարկում, այլ ընդհանրապես հայերը, երբ որ պատերազմը սկսվել, երբ որ կռվի մեջ էին, ավելի շուտ են այդ միասնականությունը դրսևորում մեր ժողովրդի մեջ։ Պինդ եղեք, սիրելի հայրենակիցներ, մենք չենք աղերսելու, չենք խնդրելու հրադադար։ Պատերազմը սկսել են Ադրբեջանի սկզբից Ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանությունները, պատերազմը վարում են արդեն Թուրքիայի ռազմաքաղաքական իշխանությունները, կարծում եմ մեր հարևան գերտերությունները, մեր բարեկամ գերտերությունները արդեն գիտակցում են, որ սա Արցախի հիմնախնդրի հարց չէ։ Անդրկովկասը քիթը ուզում կողի Էրդողանը, Թուրքիայի նախագահ Էրդողանը եւ կարծում եմ մեր հարևան գերտերությունը, մեր բարեկամ գերտերությունները անունները չեմ տալիս, հստակ գծված է։ Սա Ադրբեջանի ժողովրդի եւ Արցախի ժողովրդի պատերազմը չէ։ Պատերազմը արդեն դուրս է գալիս այլ հարթություն եւ կարծում եմ գերտերությունները արդեն մտահոգված են նաեւ իրենց շահերով, որովհետեւ կորցնելով, ասենք, այս տարածաշրջանում հայկական աշխարհը, ես այդպես եմ բնութագրում, հայկական այս աշխարհը իրենք ընդհանրապես կորցնելով են իրենց ազդեցությունը Անդրկովկասում եւ մեծ Թուրանի ծրագիրն է դրված Թուրքիայի կողմին։ Եվ միանգամայն համոզված եմ, որ այնպիսի ճնշումներ լինելու մոտակա օրերին Էրդողանի վրա եւ արդեն պիտի սկսեին նրանք պատժամիջոցների Թուրքիայի հանդեպ ամենահեշտ ձևը դա է, եթե մարդ չի ցանկանում գնա բանակ հեռախոսով ասում է ես պետք է ռազմական պատերազմի միջոցով լուծեմ Արցախի հիմնախնդիրը, երբ որ նա իր մեջ ուժ է ճարում եւ ԵԱԿ Մինսկի խմբի նախագահներին
հայտարարում, որ դուք նախագահող երկրներին հայտարարում, որ դուք անգործության էիք մատնվել այս 30 տարիներին եւ երբ որ նա հայտարարում է, որ այս պատերազմը սկսել են հայերը, սա ցինիկ, հոգեկան հիվանդ մարդու նախագահի հայտարարություններ են։ Ամեն ինչ պետք է արվի պատերազմի օրենքներին համապատասխան, դուք գիտեք, որ այդպես չէ, որտեղ պատերազմն էլ ունի գերիների մասով, դիակների մասով, այսօր անհնար է դիակների փոխանակում կազմակերպել երկու կողմերի, որովհետև եթե Ադրբեջանի Հանրապետության իշխանությունները այն դիակները, որոնք գտնվում են մեր տարածքում, ասենք, կամ չեզոք տարածքում, որովհետև կտեսնեն, որ ավելի շատ զոհվածներ կան ազգային փոքրամասնությունից, Սիրիայի վարձկաններից, նրանք կտեսնեն։ Կարծում եմ, որ արդեն ամեն ինչ արվելու է եւ մոտակա օրերին դուք տեղյակ կլինեք, պատերազմը շարունակվում է, պատերազմի լեզվով եք ուզում մեզ հետ խոսել, զենքի լեզվով եք ուզում խոսել, հրանոթի լեզվով եք ուզում խոսել, ինքնաթիռներով ես, սույերով ես ուզում խոսել, դրա համարժեք լեզվով էլ մենք իրենց հետ կխոսենք։ Բայց երելի հայրենակիցներ, եթե ցանկություն լինի, ասենք, վերադառնանք խաղաղբանակցային գործընթացին, գտնում եմ պետք է վերականգնված լինի Բուդապեշտյան սամիթից հետո դուք բոլորը գիտեք, որ բանակցություններին նաև որպես հակամարտող կողմ մասնակցում էին Արցախի իշխանությունները։ Միայն մենք իրավունք ունենք որոշելու մեր ճակատագիրը։ Միայն արցախցիները իհարկե իր թիկունքում ունենալով Հայաստանի Հանրապետություն Սփյուռք, մենք իրավունք ունենք որոշելու մեր ճակատագիրը։ Շնորհակալություն։ Եթե հարցեր կան, խնդրեմ։ Ես մեկ հարց ունեմ, ուշագրի սոխանյան հանրային հեռուստաընկերություն, այն հայտարարում են, որ այս գիշեր եւ այսօր առավոտ էլ հարաբերական անդոր է թե հիմնականում առաջնագծում, թե նաեւ Մայրաքաղաք Ստեփանակերտում։ Կարող ենք ենթադրել, որ այն կոչերը, որ թե մեր կողմից, թե միջազգային հանրության եւ կառույցների կողմից արվում էին, ականջալուր են եղել Ադրբեջանում եւ այս հարաբերական անդորն է ստեղծվել, թե սա իր վտանգն ունի այս լռությունը եւ գուցե ինչ-որ բան է նախապատրաստվում։ Չեմ ուզում ասել, եղանակն էլ այստեղ եղանակն էլ բարենպաստ չի ռազմական գործողություններ կամ հեռահար հարվածներ հասցնելու առումով, բայց նաև տեղյակ եք, որ Ռուսաստանի Դաշնությունում արդեն չէ փորձում են սեղանի շուրջ նստեցնել Հայաստանի Հանրապետության արտգործնախարարին, Ադրբեջանի Հանրապետության արտգործնախարարին, նաև հնարավոր է, որ շատ արագ նաև պաշտպանության նախարարները սեղանի շուրջ նստեն։ Գուցե նաև դա է, բայց միշտ էլ փոթորկից առաջ հանգիստ է լինում։ Սա մենք սրանով չպիտի բանանենք այսօր հանգիստ է բան, չէ, մենք պիտի աչալուրջ լինենք, մենք պատերազմի մեջ ենք եւ մենք պատերազմի բոլոր գրված չգրված օրենքներով առաջնորդվելու ենք։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, մամուլի կենտրոնում հյուրընկալել ենք Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանին, օրվա ընթացքում կլինեն նոր հյուրեր եւ նոր ճեպազրույցներ։ Դուք հետևում եք Արցախի Հանրապետության նախագահ Արթուր Թոմասյանի ասուլիսին, նա ասաց միջազգային հանրությունը տեսա, որ Ստեփանակերտում եւ Շուշիում թեյ խմելու Ալիևի ցանկությունը ձախողված է եւ իշխանափոխությունը Ադրբեջանում անխուսափելի է։ Ասաց նաեւ, որ պատերազմն ունի իր գրված ու չգրված օրենքները, արձանագրեց, որ թույլ կողմն է խփում մայրաքաղաքին ու խաղաղ բնակավայրերին։ Եթե տղամարդ են, թող կռվեն ռազմաճակատում, ասաց Թոմասյանը։ Լուրերը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով, հետևեք մեր հատուկ թողարկումներին։